Հարգելի հայրենակիցներ, սիրելի բարեկամներ, մեծարգո պարոն նախարար։ Նախ թույլ տվեք Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությունից հայտնել շնորհակալությունս այս ֆորմատով համաժողով կազմակերպելու և նվաստի հնարավորություն ընձեռելու համար արտահայտելու իմ տեսակետները կառուցվածքաբանության տեսանկյունից։ Այսօր ես կբանախոսեմ արտ երկրում հայերենի տարածման հիմնախնդրի մասին, մեջբերելով քաղվածք Սփյուռք Հայաստան-Արցախ ենթակառույցների համակցման տեսություն գիտական աշխատության կրթական, գիտական, մշակութային և հոգևոր դրույթներից։ Վերջում պատրաստ եմ սիրով պատասխանելու ձեր մոտ առաջ եկած հարցերին։ Այսպիսով սկսենք ծանոթացումից։ Ովքեր ենք մենք և ինչ նպատակներ ենք հետապնդում։ Մեր գործունեությունը սկսել ենք դեռ 2010 թվականից Հայաստանի Հանրապետության նախկինում Գերմանիայի դեսպան պարոն Արմեն Մարտիրոսյանի պատվավոր ներկայությամբ բացելով Բեռլինի գիրակնորյա դպրոցը։ Ուրախությամբ հայտնում ենք, որ 2013 թվականի մարտի 6-ին Բեռլինի Շարլոտենբուրգ շրջանի առաջին ատյանի դատարանը պաշտոնապես գրանցեց մեր կանոնադրությունը միությունների պետական ռեգիստրում։ Մեր կազմակերպությունն անվանում ենք Եվրոպացի և Հայ Մասնագետների Ասոցիացիա Հանրային Կազմակերպություն, կրճատ ՀԵՄԱ։ Այն ունի իր սեփական լոգոտիպը և պրոֆիլը։ Վերոնշյալ Հանրոկուտ կազմակերպությունը հիմնադրվել է 2012 թվականի հոկտեմբերի 19-ին Բեռլինի Միտե շրջանում հիմնադիր ժողովի կողմից։ ՀԵՄԱ հանրային կազմակերպության նպատակն է Գերմանիայում, Եվրոպայում, Հայաստանում և Արցախում, ինչպես նաև հայկական Սփյուռքում մարդկանց համախմբել, աջակցելով տարբեր մշակույթների միջև փոխմբռնմանը։ Վերոնշյալ համատեքստում ՀԵՄԱ-ն հետապնդում է միջանկյալ նպատակ Գերմանիայում, Եվրոպական այլ երկրներում, Հայաստանում և Արցախում տարբեր բնագավառների մասնագետներին հավաքագրելու, նրանց գիտելիքներն ու կարողությունները միավորելու, ինչպես նաև ստեղծելու միմյանց միջև փոխհաղորդակցման հարթակ մասնագիտական ներուժի արդյունավետ օգտագործման համար, այն ի նպաստ տնելով ինչպես Հայաստանի և Արցախի զարգացմանը, այնպես էլ Եվրոպահայ Սփյուռքում հայի ինքնության պահպանման ու զարգացման։ Մասնագետների այս միավորումից փխում են միջոլորտային ծրագրեր, որոնք ներդրվում են ինչպես Հայաստանում և Արցախում, այնպես էլ Եվրոպահայ համայնքներում։ Վերոհիշյալ միջառարկայական կապը բարձրացնում է մասնագետների համագործակցության որակը և բազմապատկում առկա ներուժի արդյունավետ օգտագործումը։ Միևնույն ժամանակ այն յուրաքանչյուրին հնարավորություն է ընձեռում սեփական ունակություններն ու գիտելիքները հնարավորինս ներդնելու մշակույթի, կրթության, գիտության, տնտեսության և ընդհանրապես հանրության զարգացման գործում և ծրագրային կամուրջ կառուցում Գերմանիայի, Եվրոպական այլ երկրների, Հայաստանի և Արցախի միջև։ Մեր մի կրթամշակութային կենտրոնը գործում է հետևյալ ծրագրերով։ 1-2 օր գործում է Բեռլինի Կիրակնորյա հայկական դպրոցը, 2 ամիսը 1 անգամ հայ առաքելական եկեղեցու Սուրբ Պատարագներ են տեղի ունենում Բեռլինի Լիխտենբերգ շրջանի Փրկչի եկեղեցում։ Ամեն տարի մայիսից հունիս ամիսներին գերմանահայկական մշակութային օրերի միջոցառումները տեղի են ունենում Բեռլինի Կարսոր շրջանի մշակույթի տանը, Լիխտենբերգ շրջանի բյուրգերմայստերի և գերմանական բունդեսթագի նախկին պատգամավոր պրոֆեսոր դոկտոր Մարտին Պետցոլդի բարձր հովանու ներքո։ ՀԵՄԱ ՀԿ-ից Բեռլինի հայկական դպրոց ծրագրում ներկայումս շաբաթական մեկական ակադեմիական ժամով դասավանդվում են հայոց լեզու, հայոց պատմություն, երկեցողություն, կերպարվեստ և պար առարկաները։ Ելնելով առնվազն 10 տարվա հայապապանման մեր սեփական փորձառությունից և ուսումնասիրելով այլ մեր հայրենակիցների տրամադրած տեղեկատվությունն ու փորձը իրենց սփյուռքական կառույցներից հանգել ենք հետևյալ տեսությանը։ Հայի ինքնության ձևավորման հենքերը։ Հայ մշակույթը մաս է կազմում քրիստոնեական աշխարհի մշակույթը կրող երկրներին, իր մեջ ներառելով թե արևելյան և թե արևմտյան երկրների մշակույթներից սերված գաղափարական, սովորույթային և հոգևոր ինքնատիպ տարեր։ Ինչպես միջկրոնական երկխոսության պատասխանատու Բեռլին Բրանդենբուրգ երկրամասի ավետարանական եկեղեցու գերապատվելի դոկտոր Անդրեաս Գյոցենը նշում,
Հայաստանը հանդիսանում է կամուրջ արևելքի եւ արևմուտքի հոգեվոր ու մշակութային արժեքների միջեւ։ Ահա այս տեսլականից ելնելով անհրաժեշտ է մշակել նաեւ քրիստոնեական մեծ ընտանիքի արժեքներով մեր սերնդի շարունակական կրթման եւ դաստիարակման տեսլականը։ Այն կազմել է եւ այսօր էլ կազմում է հիմք հայ անատի մարդկային արժեքների եւ ինքնության ձևավորման համար։ Հայոց պատմության վաղեմի ժամանակներից առ այսօր հայի ինքնության պահպանման գրավականներն են եղել լեզուն, մշակույթը, կրոնը եւ պատմական հիշողությունը։ Վերջիններս անկախտելի միավորներ են, որոնց նվազելու կամ լուծարվելու դեպքում հայ անհատը մասնավորապես փյուրքում, բայց եւ նույնիսկ ազգի տարածքային միավորում, ասել կուզի թե Հայաստանում եւ Արցախում, վտանգվել է հայ լինելու արժեքները եւ հետեւանքում ժամանակի ընթացքում աստիճանաբար նաեւ իր ինքնությունը։ Ինքնությունը ինքնության ձևավորումը սկսվում է դեռ վաղ տարիքից։ Եթե այսօր ազգի տարածքային միավորում ինքնության պահպանման հարցում միայն որակի բարձրացման խնդիր է ծառացված, քանզի վերջինումս լավ թե վատ հայկական մշակույթի կրթության եւ հոգեւոր ուսուցման որոշակի ազգային ձևաչափեր են գործում, ապա սփյուռքում ուծացման վտանգի առկայությամբ այս խնդիրը շատ է բարդանում։ Այսպիսով կրթամշակութային քաղաքականությունը մշակելիս մենք մեր մոտեցումները բաժանում ենք երկու նպատակային խմբերի։ Ազգի տարածքային միավորում կրթության, գիտության, մշակույթի, սպորտի եւ հոգեվոր զարգացման նպատակով օժանդակող համալիր ռազմավարության մշակում եւ առաջարկ, եւ Բ. Սփյուռքի գաղտոճախներում հայազարգացման, ռազմավարություն եւ մարտավարություն։ Անցնենք հայապապանության առկա խնդիրներին։ Կանդրադառնանք այժմ միայն բակետին, քանզի վերջինս ամենախոցելի եւ ամենահայաշատ խումբն է։ Ինչպես 2020 թվականի մարտի 1-ին Եվրոպացի եւ Հայ մասնագետների ասոցիացիա հանրային կազմակերպության կողմից կազմակերպված Բեռլինահայերի արկա խնդիրներն այսօր թեմատիկ շարքից Բեռլինի հայկական կիրակնորիա դպրոցների խնդիրները խորագրով զրույց բանավեճի ընթացքում հրապարակային կապերի մասնագետ եւ կրթության գծով համակարգող դոկտոր Վազրիկ Բազիլը ներկայացրեց հայկական ինքնության պահպանման նպատակով ընտանեկան դաստիարակության շրջանակում դեռ մանկահասակ տարիքից պետք է երեխաների ենթագիտակցության վրա ներազդել հայկական գունային, հոտառական եւ լսողական առարկաներով ու պատկերներով, օրինակ ազգային երաժշտության, խնկի բուրմունքի եւ նռան քանդակապատկերի, համ ու հոտի եւ այլնի մատուցմամբ։ Սա առանձնապես կարևորվում է Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցների մատաղ սերնդի համար։ Ինչ խոսք, ինքնության պահպանումը միայն ընտանեկան շփումներով չի ավարտվում, այլ նաեւ դպրոցական եւ բակային ընկերուհիների միջավայրում, որը Սփյուռքում բնականաբար հայեցի չէ։ Այսիսկ պատճառով այստեղ ձևավորվում են մի քանի մշակույթներ ներաշխարող սփյուռքահայ անատականություններ։ Սփյուռքում հայապապանության օջախներ են հանդիսանում հայկական միությունները, ակումբները, դպրոցները։ Հայապապանությունում սփյուռքային հայկական կրթօջախների դերը պետք է առանձնացնել եւ հատկանշել, որ դրանք տարբեր երկրների սփյուռքյան գաղտօջախներում իրենց կառուցվածքային եւ աշխատանքային կազմակերպվածությամբ եւ որակով բաժանվում են ընտանուր առմամբ երկու խմբի։ Բաժանումը պայմանական է։ Առաջին՝ ամենօրյա վարժարաններ, օրինակ Լիոնի հայկական դպրոցը, Մխիթարյանների դպրանոցը, Հալեպի հայկական վարժարանը եւ այլն։ Եվ երկրորդ՝ կիրակնորյա կամ երկորյա դպրոցները, որոնք մեծամասնություն են կազմում սփյուռքահայ համայնքներում եւ գաղտոճախներում։ Եթե ամենօրյա հայկական վարժարաններ կարողացել են ստեղծել հայաշատ գաղութները, որոնց տնտեսական եւ հաղորդակցման ներուժը բավարարել է նման կրթօջախներ հիմնադրելու համար եւ որոնք իրենցից ներկայացնում են ընտանուր ուսուցման լրիվ կամ մասնակի կրթական օջախներ, ուր ուսուցանվում են թե հումանիտար եւ թե բնագիտական ու տեխնիկական առարկաներ, ապա կիրակնորյա կամ երկորյա դպրոցներում վերապահումով դասավանդվում է միայն հայոց լեզու եւ կամ հայ գրականություն եւ կամ հայոց պատմություն եւ կամ հայ եկեղեցու պատմություն եւ կամ հայ երկերաշտություն եւ կամ հայկական պարեր եւ կամ կերպարվեստ, որոնք 5 են հանդիսանում եւ խտանում են հայեցի կրթությանն ու դաստիարակությանը։ Այսպիսով
հայ սերնդի ինքնության պահպանմանը։ Այս հանրոկուտ հասարակական կազմակերպությունները համարվում են կրթամշակութային կենտրոններ, դրանք միակ իրավաբանական ձևակերպումներն են, որոնց հիման վրա կատարվում են ազգապապան և այլ հանրային գործառույթներ։ Իսկ ինչպիսի կարգավիճակում են այս մեկօրյա կամ երկօրյա դպրոցները և ինչ որակ են ապահովում այս հաստատությունները։ Արդյոք վերջիններս կարող են լուծել սփյուռքահայերին ուծածումից փրկելու խնդիրը։ Նախ վերլուծենք ուսուցման վիճակը մեկօրյա կամ երկօրյա այս կրթական հաստատություններում։ Վերլուծության ենթակա այս հարցին չպետք է ընդառաջված մոտեցում ցուցաբերել, քանի որ յուրաքանչյուր դպրոց պետք է անատական ձևով դիտարկվի։ Նրանում աշխատող ուսուցիչների որակավորումը գնահատվի, հաճախող աշակերտների քանակը, տարիկային առանձնահատկությունները, դասարանների թիվը և անցկացվող դասաժամերի հաճախականությունը զննվեն։ Այլապես դպրոցը միակ տեղն է, որն էականորեն ի վիճակի է հայապապանության խնդիրները մատաղ սերնդի հայեցի կրթմամբ և դաստիարակմամբ մասնակիորեն լուծելու։ Սփյուռքում գործող հայկական մեկօրյա կամ երկօրյա դպրոցների խնդիրների համեմատական վերլուծություն կատարենք այժմ։ Հեմա Կից Բեռլինի հայկական դպրոցի ավելի քան 10 տարվա փորձառությամբ և գերմանահայ այլ կիրակնօրյա դպրոցներում կատարված հարցումների արդյունքում պարզել ենք, որ հաճախ կրթական այս հաստատություններում մեկ դասարանում աշակերտները տարբեր տարիքի և ունակությունների են լինում, ինչպես նաև տարբեր ժամանակներում են ընդունվել դպրոցը։ Այս իսկ պատճառով հայոց լեզվի և պատմության ուսուցիչները նյութը դասավանդում են գրեթե յուրաքանչյուրին անատական մոտեցմամբ, որը երկարաձգում է դասաժամը և ազդում ընտանուր առաջատարների ուսուցման որակի վրա։ Այս կապակցությամբ դեռ չկա մշակված միջին ընտանուր մեխանիզմ, որը կլուծեր վերոնշյալ խնդիրը։ Այս կապակցությամբ կորսվում է հետաքրքրությունը դասի նկատմամբ և մեծանում է բացակա աշակերտների թիվը դպրոցներում։ Մեկ այլ խնդիր է դասաժամերից ուշացումները, որոնք կրում են մեծ մասի մոտ պարբերական բնույթ։ Վճարումները աշակերտների ծնողների կողմից որոշակիորեն լուծվեցին այն բանից հետո, երբ բանկային փոխանցումների փոխարեն հաստատությունները վերցնում են ծնողների հաշվեհամարներից գումարների գանձման ինքնուրույն համակարգից օգտվելու իրավունք։ Սակայն այն ծնողները, ովքեր չեն թույլատրում իրենց բանկային հաշվից օգտվելու վճարումները, շարունակում են կատարել անկանոն կերպով։ Սա էլ իր հերթին առաջացնում է խնդիրներ դպրոցի տեղի վարձը և ուսուցիչների հոնորարները ժամանակին վճարելու հետ կապված։ Այսպիսով, սահմանելով ընդհանուր խնդիրների բնույթը, հանգել ենք հետևյալ դժվարություններին, որոնց հետ առնչվում են վերոնշյալ կրթական հաստատությունները։ Առաջին, դա կազմակերպչական բնույթի դժվարություններն է։ Այս կետի տակ հասկացվում է ավելի շուտ կառույցների ստեղծման, որոնք հիմնականում հասարակական միությունների տեսքով են հանդես գալիս Եվրոպայի հայ գաղթօջախներում, դրանց արդյունավետ կառավարման և սրանց անդամների մասնագիտական արեստավարժության ու ձեռնարկներում կամավոր հիմունքներով գործելու ցանկությունների միջև օպտիմալ բալանսավորում գտնելու մեջ։ Իսկ թե որքան է այս բալանսավորումը հաջողվում, ցույց են տալիս շահույթ հետապնդող ընկերությունների և հանրոկուտ կառույցների համեմատական վիճակագրությունները։ Ա. Շահույթ հետապնդող ընկերություններում դիմորդն աշխատանքի ընդունվում խստիվ մասնագիտական կարողությունների և մարդկային հատկանիշների ստուգումից ու փորձարարական շրջանում վերահսկողությունից հետո, քանզի վերջինս իր ծառայությունների դիմաց վճարվում է և պարտավոր է առնվազն վճարին համապատասխան արդյունքներ ցուցաբերել, այլապես կարող է կորցնել աշխատանքը։ Հանրոկուտ կառույցում աշխատանքը կատարվում է կամավոր և անվճար սկզբունքով և շատ հաճախ հաշվի չի առնվում տվյալ նախաձեռնողի մասնագիտական որակավորումը և հնարավոր չի վերջինիցս նաև պահանջել արդյունք։ Չնայած Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության, այժմ Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության կողմից պարբերաբար կազմակերպվում են Սփյուռքի ուսուցիչների համար որակավորման դասընթացներ, սակայն խորքային առումով այս հարցին լուծում չեն կարող տալ, քանզի շատ հաճախ կիրակնօրյա կամ երկօրյա դպրոցների ուսուցիչների մոտ
Ընդհանրապես պակասում եմ մանկավարժական կրթությունն ու փորձը երեխաների եւ պատանիների հետ։ Սա այն բազմաթիվ պատճառներից մեկն է, որ այս դպրոցների այցելողների թիվը մնում է շատ ցածր նիշի վրա համեմատած տվյալ տեղանքում հայ ընտանիքների կուտակումների առկայության։ Բ. Շահույթ հետապնդող ընկերություններում աշխատակիցներն աշխատում են կես կամ լրիվ դրույքաչափով 4 կամ 8 ժամ, շատ դեպքերում նաև հավելյալ ժամերով, որոնք փոխհատուցվում են կամ երկարաձգված արձակուրդով, կամ հավելյալ դրամական վճարումներով։ Հանրակույտ կազմակերպություններում աշխատանքը տարվում է միայն ազատ ժամերին կամ շաբաթ և կամ կիրակի օրերին, համապատասխանաբար աշխատանքի քանակական և որակական արդյունքներն էլ մնում են համեստ սահմաններում։ Գ. Շահույթ հետապնդող կայացած ընկերությունների մեծ մասում կան ընկերության գործառույթները կատարող հստակ մեխանիզմներ և օրվա աշխատանքի հստակ սահմանված միջանկյալ նպատակներ, որոնք ձգտում են պարբերաբար հասնել տվյալ ընկերության աշխատակիցները, Հանրօգուտ կազմակերպություններում գործում են կոնկրետ որևէ մշակութային ծրագրի շրջանակում կամ եկեղեցական և դպրոցական կրթական ոլորտում հայ սերնդի ինքնության պահպանության նպատակով։ Մշակութային ձեռնարկները ժամկետային են։ Այս ծրագրերի մասնակիցների թիվը միշտ տատանվող է, իսկ որակն էլ անհամեմատ տարբեր, կախված նախաձեռնող և աշխատող թիմի կոմպետենտությունից։ Երկրորդ, բարոյա հոգեբանական դժվարություններ։ Աշխատանքի սովորաբար անհավասարաչափ բաշխումը հայկական համայնքների գործնեության մեջ շատ դեպքերում պատճառ է հանդիսանում թե կատարողների և թե սպառողների դժգոհության։ Մի խումբ նվիրյալներ, տնտնաջան, թեկուզ սեփական նյարդերի և բարեկեցության հաշվին աշխատում են իրագործել բազմապիսի կրտամշակութային ծրագրեր և ակտիվ մասնակցություն են բերում համայնքային կյանքի։ Այլ գործընկերների հետ հարցազրույցներից և սեփական փորձից ելնելով կարող ենք ասել, որ կազմակերպիչները միշտ ակնկալում են աջակցություն և նախաձեռնողական վերաբերմունք համայնքի կամ միության այլ անդամների կողմից, սակայն ցավոք արձագանքը և պատասխանը սովորաբար ժողովներում և նիստերում շատ հայրենասիրական և անպագորգոր են լինում, քան իրականում այդ աջակցությունը կայանում է։ Սա էլ իր հերթին առաջացնում է որոշակի հիասթափություն նախաձեռնողների մոտ, իսկ ոմանց մոտ էլ, ովքեր ցանկություն և ժամանակ ունեն գործարքներում մասնակցելու, սովորաբար բացակայում է կամ լեզվական համապատասխան գիտելիքները, կամ մասնագիտական փորձը, ինչն էլ նույնպես անբավարարվածության զգացում է առաջ բերում վերջիններից մոտ։ Այս բարոյա հոգեբանական բարդույթը համայնքային ակտիվիստներից ոմանց մոտ շատ ակնառու է, իսկ շատերի մոտ էլ թաքնված։ Վերջնահաշվարկում, սակայն, վերջին իր բացասական ազդեցությունն է թողնում ընդհանուր գործնեության վրա։ Այնուամենայնիվ, ընդհանրացնելով կարելի է ասել, որ հայ անատի մոտ կամի զգայական ներքին կապ հայի և հայեցիության, հայկական բարքերի ու մշակույթի նկատմամբ, որը նրան մղում է օտարության մեջ իր նմանին գտնելու և իր հայկական շրջանը կազմելու համար։ Երրորդ, նյութատեխնիկական դժվարություններ։ Հայկական համայնքներում շատ հաճախ բացակայում են տարական նյութական և տեխնիկական պայմանները։ Շատերը չունեն իրենց սեփական նստավայրը, այլ փորձում են տարածքներ, այնտեղ կիրակնօրյա դպրոցներ և համայնքային միջոցառումներ հավաքներ անցկացնելու համար գտնել։ Այդ վարձված տարածքներու դիմաց իհարկե տալիս են համապատասխան կոմունալ ծախսեր և վարձավճարներ։ Չնայած նախկինում Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարությունը, իսկ ներկայումս էլ Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Սպորտի և Մշակույթի նախարարությունը մշտապես ջանում են միություններին ապահովել գրքերով և գրականության տարբեր տիպի միջոցներով, այնուամենայնիվ պակասում են կոնկրետ Սփյուռքի կիրակնօրյա դպրոցների համար մշակված, հեշտացված դիդակտիկ դասագրքեր հայոց լեզվի, հայոց պատմության, հայրենագիտության և հայ գրականության առարկաներ։ Մուծված անտամավճարներն ու տված նվիրատվությունները մեծ մասամբ չեն բավականացնում մանկավարժական ուսուցչական անձնակազմին վճարելու համար։
Սա էլ իր հերթին ազդում է վերջիններից ոգևորության, այսպես կոչված մոտիվացիայի վրա։ Այս պայմաններում շատերը չեն համաձայնվում երկարատև համագործակցել։ Իհարկե, հայ մանկավարժ լինելն առաջին հերթին սրտի և հոգու գործ է, և ոչ դրամի, սակայն արհեստավարժությունն էլ ունի իր արժեքը։ Հարկավոր է նման դեպքերի համար մշակված տարբերակներ առաջարկել, որպիսի Ա. Խնայվի դասաժամերի վրա ծախսված անարդյունավետ ժամանակը, Բ. Բարձրացվի ընտանուր դասավանդման որակը, Գ. Չկորսվի առաջատար աշակերտների հետաքրքրությունը դասի նկատմամբ, Դ. Բարձրացվի աշակերտների հաճախումների թիվն ու նվազեցվի վերջիններից ուշացումները, Ե. Խթանվի միևնույն երկրում և նաև արտերկրում գտնվող համայնքային դպրոցների միջև փոխադարձ հաղորդակցման կապը և համատեղ ձեռնարկների իրագործման ինտենսիվությունը, Ջ. Ապահովի ավանդական նախաձեռնությունների պարբերականությունը, թե համացանցային հարտակների օգնությամբ և թե առկա համայնքների կառույցների միջոցով։ Այս նպատակով առաջարկվում են հետևյալ լուծման մեխանիզմները։ Առաջին, ստեղծել կենտրոնական գրանցամատյան ռեգիստր սփյուռքի դպրոցները համակարգելու և դրանց խնդիրներին անհատական մոտեցումներ ցույց տալու համար, որը նաև կլինի դիմելատեղի սփյուռքում հայերի կրթություն ցանկացողների համար, Սա ամեն պարագայում պետք է համացանցվի հայագիտական կենտրոնների և եկեղեցական թեմական կառույցների հետ, քանի որ վերջիններս ունեն լավ թե վատ համակարգված գործելաոճ։ Այն համացանցային հարտակի միջոցով մշտապես պետք է պահել սփյուռքահայ հանրության ուշադրության կենտրոնը։ Երկրորդ, ստեղծել վերարտադրման որոշակի մեխանիզմներ, օրինակ հիմնադրամներ, սփյուռքի դպրոցների աջակցման հանրային միջոցներ, որպիսի մշտական դրամական կարիքները հնարավոր լինի մասամբ փարատել։ Այս նպատակով կազմակերպել բարեգործական համերգներ և այլ տիպի միջոցառումներ, դրամահավաք կազմակերպելու համար, որպիսի հավաքվի վերոնշյալ հիմնադրամների մեկնարկային, այսպես կոչված կապիտալը։ Երրորդ, ավելի կատարելագործել Հայաստանում ուսուցիչների որակավորման մեխանիզմները։ Չորրորդ, ստեղծել սփյուռքի մեկօրյա կամ երկօրյա դպրոցների աշակերտների համար գիտելիքների ստուգման մեխանիզմներ, քննություններ հանձնելու և վերջիններից վկայականներ տալու ինստիտուտներ ու մեխանիզմներ, ինչպես օրինակ ՀԵՄԱ կից Բեռլինի հայկական դպրոցի աշակերտները 2011 թվականից մինչև 15 թվականը քննություն են հանձնել Հալե քաղաքում գտնվող Մարտին Լութերի անվան համալսարանին կից Մեսրոպ հայագիտական կենտրոնում և վերջինից էլ ստացել են տարեկան վկայականներ, այսպիսով ապահովելով ուսուցման կիրառական կողմը, չնայած վերոնշյալ վկայականները պետականորեն պաշտոնապես ճանաչված չեն եղել, քանզի այս գործընթացը կրել է ոչ պաշտոնական բնույթ։ Արդյունքն ակնառու էր, հայկական այս դպրոցի աշակերտները առաջին դասարանից սկսելով ամբողջությամբ կարողացան բարեհաջող ավարտել Հայաստանի Հանրապետության կրթական ծրագրով նախատեսված մինչև 6-րդ դասարանների համար հայոց լեզվի և գրականության տրված նյութը։ Երկու տարվա ընթացքում կտրուկ աճեց դպրոցի աշակերտների թիվը, նախնական 9 աշակերտներից մինչև 50 աշակերտի հասնելով։ Սակայն ցավոք որոշ հանգամանքների վերումով ընդհատվեց գիտելիքների քննման այս ընթացակարգը, ինչը գալիք տարիներին ուսման գործընթացը բերեց որոշակի լճացման։ Ուստի, 5-րդ, առաջարկվում է ստեղծել պաշտոնական գիտելիքների ստուգման օնլայն և առկա համակարգեր, տալով աշակերտներին իրենց գիտելիքներին համապատասխան քննական օնլայն և առկա վկայագրեր, որոնք հետագայում վերջիններս կարող են պրակտիկ օգտագործել, օրինակ Հայաստանի Հանրապետության բուհեր ընդունվելու ժամանակ որպես վկայականներ, որոնք ի տարբերություն մնացած դիմորդների որոշակի արտոնություններ կարող են այս դիմորդներին ընձեռել, օրինակ ընդունելության ընդացակարգի հեշտացման կամ դրամական վճարումների ձեղչման կամ ընդհանրապես վերացման կարգ սահմանելու հարցերում։ Ստեղծել առկա և օնլայն ռեժիմով համացանցային գիտելիքների ստուգման ստանդարտացված հարցաշարեր սփյուռքի մեկ կամ երկօրյա դպրոցներում
սովորող աշակերտների տարբեր տարիքային խմբերի համար եւ քննական մեթոդով սահմանել գիտելիքների աստիճանավոր։ Արկա համակարգերի դեպքում պետք է այս գործընթացումն ընդգրկել տեղի հայագիտական կենտրոններին եւ թեմական եկեղեցական կառույցներին։ 6-րդ. Տեղափոխել գիտելիքների ու հմտությունների օլիմպիադաների եւ մրցույթների կազմակերպման դաշտը Հայաստանից դեպի Սփյուռքի երկրներ, դրանք համապատասխանեցնելով տեղի պահանջներին։ Այն օնլայն հարտակից ավելի առկա միջավայր ներմուծելով, օրինակ մրցույթը կազմակերպել տեղի հայագիտական կենտրոնում կամ առաջնորդ տարանում, հաշվի առնելով նաև աշակերտների տեղափոխման հետ կապված խնդիրները։ Այսպիսով գանք այլ կետի։ Սփյուռքում ամենօրյա արհեստավարժ դպրոցների առկայության անհրաժեշտությունը և հայոց լեզվի տարածմանն ու դիվերսիֆիկացման, այսինքն բազմացմանը արտերկրում, որպես տևական լուծում ուծացման դեմ։ Վերոնշյալ փոփոխություններով հանդերձ դրանք չեն կարող լինել ուծացման, դրանք չեն կարող լուծում լինել ուծացման խնդրի համար, այլ միայն կդանդաղեցնեն ուծացումը։ Այս իսկ պատճառով հայկական մեկօրյա կամ երկօրյա դպրոցների գործունեությունը կարելի է դիտարկել որպես խնդրի միջանկյալ ժամանակավոր լուծում։ Իմի բերելով վերոնշյալ վերլուծությունը, հանգում ենք այն եզրակացության, որ հայապապանությունը անհրաժեշտ է տեղափոխել արհեստավարժ ամենօրյա դպրոցներ ստեղծելու հիմքի վրա, հատկապես երբ կրթությունը, գիտությունը եւ մշակույթը չեն սահմանափակվում միայն ինքնությանը զարկ տվող հայապապան, իսկ մենք կարծարծենք այստեղ հայազարկացման գործոններով։ Վերջիններից կարելի է դասել հումանիտար բնույթ կրող առարկաների շարքին, իսկ սրանց կողքին այսօր առավել քան տեխնիցիզմի այս դարում անհրաժեշտություն է առաջանում ունենալ տեխնիկական եւ բնագիտական առարկաների ամուր բազա։ Այս խնդրին մենք կրկին կմոտենանք կառուցվածքաբանության տեսանկյունից, վերջիններս ներգրավելով որոշակի իրավապետական կառույցային մոդելների մեջ։ Տեխնիկական եւ բնագիտական առարկաներն այսօր ամբողջ աշխարհի երկրների կրթական ծրագրերում տեսանելի առավելություն են ստացել հումանիտար առարկաների նկատմամբ։ Եվ թե ազգի տարածքային միավորում, ասերկուզի Հայաստանում եւ Արցախում, եւ թե Սփյուռքում դրանց դասավանդումը եւ ուսուցումը ստացել է գերակա բնույթ։ Այն գիտակրթական միջազգային փորձի փոխանակման շնորհիվ զարգանում է կրթական օջախներում տեսական ուսուցմամբ ամենուր գրեթե համահավասար մակարդակի վրա։ Իսկ պրակտիկ գործառույթում այն բնականաբար ավելի առաջընթացային է արդյունաբերող զարգացած երկրներում, որոնք էլ իրենց հերթին ստեղծում են նախադրյալներ նոր տեսությունների զարգացման համար։ Այս իսկ պատճառով շատ դեպքերում ավելի թույլ տնտեսություն ունեցող պետությունները հանդիսանում են գիտական մտքի մատակարար, ավելի ուժեղ տնտեսություն ունեցող համակարգերի համար։ Այդ թվին են պատկանում նաև Հայաստանի եւ Արցախի հանրապետությունները։ Սա մի կողմից համալրում է Սփյուռքի գաղտոճակները նոր հայ անդամներով, և այսպիսով որոշակի չափով ակտիվացնում է հայեցի գործը ու հայապապանությունը Սփյուռքում, սակայն մյուս կողմից էլ ջլատում և քայքայում է ազգի տարածքային միավորի ամբողջ պետական և հասարակական համակարգը, այն դարձնելով վերոնշյալ ներգաղթյալների կողմից կատարված դրամական տրանսֆերներով գոյատևող երկրներ։ Այսպիսով առաջանում է հարց. արդյոք հայրենադարձության ծրագրերը պետք է առաջնային տեղ ունենան, թե անհրաժեշտ է Սփյուռքում համալի լուծում տալ հայազարգացմանը։ Նշենք, որ նման հայրենադարձության ծրագրեր արդեն իրականացվում են Հայաստանի Հանրապետության կառավարության հովանավորությամբ, Ռիփաթ Արմենիա հիմնադրամի և Սփյուռքի գործերի հանձնակատարի գրասենյակի կողմից ներուժ ծրագրով, սակայն վերջիններից գրանցած արդյունքները դեռևս համեստ են։ Խնդիրն այստեղ վերջիններից կատարած լավ կամ վատ աշխատանքի մեջ չի կայանում, այլ նման խնդրի լուծման համար հասարակական դինամիկ նախադրյալների բացակայությունն է։ Օրինակ, ազգի տարածքային միավորում զարգացած տնտեսության առկայությունը,
Կայուն իրավական պետականություն ունենալը, քաղաքացիական հասարակության գերակայության առկայությունը պետությունում, առավել ժողովրդավարական մեխանիզմների գործարկում սոցիալական և ընտրական ոլորտներում եւ այլ։ Այս խնդրի ավելի խորքային լուծման տարբերակ կարող է հանդիսանալ հայերեն լեզվի եւ դրանից ածանցվող հայ մշակույթի դիվերսիֆիկացումը արտասահման արտերկրում, այսինքն բազմացումը, ինչպես օրինակ կարելի է վերցնել գերմաներենի տարածման ուղված Գյոթե ինստիտուտի աշխատանքները։ Այս նպատակով հայկական սփյուռքի գերական նպատակը պետք է հանդիսանա անհատական հայկական դպրոցների կամ միջազգային բակալավրիատի հենքի վրա հայկական թեկումով անհատական դպրոցների ցանցի ստեղծումը ամբողջ սփյուռքում, հաշվի առնելով ավելի խիտ բնակեցված հայակենտրոն վայրերը եւ ընտրելով այս հարցում արդեն հաջողություններ գրանցած սփյուռքում հայկական ամենօրյա դպրոցների մոդելները։ Այս պարագայում պետք է աստիճանական տարբերակով առաջնորդվել, սկսել տարական դասարաններ բացելով, ապա անցում կատարել միջին եւ ավագ դասարանների հիմնադրման։ Միևնույն ժամանակ պետք է աշխատել օտարերկրյա կրթական դպրոցներում հայերենը ներառելու որպես օտար լեզու, հաշվի առնելով տվյալ դպրոցում հայ աշակերտների բազմականակ թվի առկայությունը, օրինակ ամենաքիչը 50 աշակերտի առկայությունը մեկ դպրոցում։ Եվս մեկ օրինակ՝ Բեռլինի Սենատի կրթության և գիտության բաժնում ուղված մեր հարցման պատասխանի մեջ հստակ տեսանելի է, որ նմանատիպ թեկումով դպրոցների պահանջարկն այստեղ առնվազն Գերմանիայում բավականին բարձր է։ Գերմանիայում այս տիպի դպրոցներում բոլոր առարկաների դասավանդումը սովորաբար կատարվում է կամ գերմաներեն, կամ անգլերեն լեզուներով, բացառությամբ օտար լեզվից։ Մեր պարագայում հայերենը կծառայի որպես պարտադիր օտար լեզու, իսկ հայոց պատմությունը և կերպարվեստում ու երկեցողության առարկաներում հայկական տարի ներածումը կերաշխավորեն ոչ միայն հայ մատաղսերնդի հայեցի կրթերն ու դաստիարակելը, այլ նաև օտար երկրացիների մեջ հայոց լեզվի և հայ մշակույթի տարածման գործը, վերջիններիս ավելի մոտեցնելով ու նրանց համար ավելի մատչելի դարձնելով հայկականությունը։ Տնտեսական տեսանկյունից դիտարկելով նման անհատական դպրոցները վճարովի են, իսկ Բեռլին քաղաքն էլ դպրոցի հիմնադրման օրվանից սկսած 3-րդ տարուց հատուցում է ընտածիկ բոլոր ծախսերի 70-ից 75%-ը։ Իհարկե, այս ֆինանսավորման հանգամանքը և մեխանիզմները տարբեր երկրներում և նույնիսկ տարբեր երկրամասերում պետք է դիտարկել առանձին, սակայն համատեղ ցանկության և ծրագրային գրավական ունենալու դեպքում հնարավոր է նաև այս գործընթացը սկսել ու նրան բարեհաջող ընթացք տալ։ Հայկական թեկումով նմանատիպ դպրոցներ հիմնադրելու դեպքում պարտադիր չի հաշվի առնել հայերի տվյալ տարածքում բազմաշատ կուտակումները, քանի որ նման դպրոց հաճախող ցանկացողների թիվը կհամալրվի նաև օտարերկրացիներով։ Իհարկե, եթե կրթական ծրագրով տեխնիկական և բնագիտական առարկաների ուսուցման մեթոդիկան և որակը հնարավոր լինի տեղում ապահովել տեղի պահանջարկի միջինից բարձր մակարդակով, այստեղ կարևորվում է ուսուցչական մանկավարժական անձնակազմի ընտրության նշանակման միավոր կարգի մշակումը։ Եթե խոսքը վերաբերվում է հայերենի և հայ մշակույթի հետ կապված դասավանդվող առարկաների մանկավարժներին, ապա այստեղ անհրաժեշտ կլինի Հայաստանի Հանրապետության կառավարության գործուն երկխոսությունը տվյալ երկրի կրթական համակարգի իրավասու կառավարող մարմինների հետ կապված վերոնշյալ բնագավառներում մանկավարժական դիպլոմների ճանաչման հետ, և ընդհանրապես հայկական դպրոցների այս ցանցը տվյալ կրթական համակարգում ինտեգրելու հետ։ Այս առումով բնականաբար Հայաստանի Հանրապետության կառավարության առաջնային խնդիրը պետք է լինի սեփական օրենսդրական դաշտ ստեղծել կամ ավելի շուտ այն փոփոխել սեփական լիազորությունների օրինական դաշտը հայերենի տարածման բնագավառում ընդլայնելու համար։ Իսկ բնագիտական և տեխնիկական առարկաներ դասավանդող մանկավարժական անձնակազմի ընտրությունը տվյալ երկրում բնականաբար կկատարվի տեղում առկա ընդհանուր չափորոշիչներով։ Ուսուցչական անձնակազմի ընտրության ժամանակ որակ ապահովելու նպատակով պետք է ապավինել տվյալ երկրում առկա տեղեկատվական
եւ գործում հայկական սփյուռքի հնարավորությունների։ Այսպիսով, ամփոփելով վերոնշյալ մեր դրույթները եւ առաջարկները, կարելի է գալ հետեւյալ եզրակացություն առայն, որ առաջին դպրոցը միակ վայրն է, որտեղ իրատեսականորեն կարելի է պայքարել ուծացմանը։ Երկրորդ, մեկօրյա կամ երկօրյա հայկական դպրոցները միայն դանդաղեցնում են ուծացման գործընթացը, սակայն չեն կասեցնում այն։ Այս դպրոցներին ապավինելը, նրանց սատարելը եւ օժանդակելը միայն միջանկյալ լուծումներ են նախադրում ուծացման դեմ։ Երրորդ, ուծացման դեմ պայքարում պետք է ոչ միայն հայապապանության ավանդական ներհամայնքային գործելավոճով սահմանապակվել, օրինակ Կիրակնորիա դպրոցներով, այլ առաջնորդվել հայերենի զարգացման գաղափարներով, դուրս գալով ներհամայնքային մեկուսացումից ու հիմնելով ամենօրյա դպրոցների ցանց եւ կամ հայոց լեզուն եւ գրականությունը, ներմուծելով օտար երկրյա դպրոցների դասավանդվող առարկաների ցանկում որպես օտար լեզու։ Չորրորդ, այս հարցում գործուն դերակատարներ կարող են լինել աշխարհասփյուռ 95 հայագիտական կենտրոնները եւ հայ առաքելական եկեղեցու թեմերի առաջնորդարանները, այսինքն թեմերը։ Եվ 5-րդ, Հայաստանի Հանրապետության կառավարության դերակատարումն այս գործում չպետք է սահմանափակվի լոկ համակարգողի դերով, այլ պարտավոր է ընդգրկել ակտիվ միջամտողի եւ նախաձեռնողի կարգավիճակ։ Ընդհուպ, այս առումով սեփական նախաձեռնությամբ Հայաստանի Հանրապետությունում օրենսդրական բազա ստեղծելու միջոցով։ Այսքանը, սիրելիներս, շնորհակալություն ուշադրության համար, ես պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։